Բարի օր մեր հարգելի մասնակիցներ, բարի գալուստ EduArmenia 2023 թվականի գիտակրթական աշխատաժողով, օր 3-րդ, այսօր վերջի սեսիան է, բայց ամենահետաքրքիր եւ սպասված սեսիաներից մեկն է։ Մեր հյուրն է տիկին Վիգի Խրլոբեանը, ինձ թվում է տիկին Վիգին արդեն Հայաստանում բոլոր ուսուցիչները ճանաչում են, դրա համար էլ հերթով բոլորը միանում են։ Տիկին Խրլոբեան այսօր ներկայացնում է մի թեմա, որը շատ արդիական է։ Վստահ եմ, այս ներկայացումից հետո շտապելու եք թեման կիրառել, կոչվում է ուղեղի ուսումնասիրության վրա հիմնված ուսումնառություն, որը կնպաստի ձեր դասավանդման եւ աշակերտների ուսումնառության արդյունավետության բարձրացմանը։ Տիկին Խրլոբեան, սիրով հանձնում եմ ձեզ հարթակը։ Լավ, շատ շնորհակալություն, շատ սիրելի Հայաստան-Արցախ ուսուցչական գազմ, Ժրաչան EduArmenia աշխատագիցներ եւ հացարիկ նորություններ բերող, ներկայացնող, նվիրված հյուրեր, ուրեմն ես այսօր շատ ուրախ եմ ձեզի հետ ըլլալու եւ նորեն աշխատելու նոր քաղաքապարներու մասին, հաջորդ սերունդը պատասխանատու առաջնորդներ դարձնելու, ուրեմն այսօրվա նյութն է the benefits of brain-based education. Brain-based education improves memory and retention. It provides educators with effective strategies and it supports social emotional growth. Ուրեմն քալով մեր առաջին slide-ին Why put in the effort to research brain-based curriculum and use it in your classroom? The benefits are both clear and significant. Not only can brain-based learning boost your students' academic progress, but it can even improve classroom behavior and promote a positive learning environment in school. On the superficial grades-based level, using psychological or scientific theories of learning can have profound benefits. Researchers found, for example, that teachers who implement brain-based learning often see both increased knowledge, retention, and academic performance. Not only do students score higher on test scores, but they also remember the skills that they have learned and can use them beyond the classroom. Brain-based learning can also affect social-emotional development or a student's ability to understand and regulate their emotions. Students have found that brain-based learning strategies can improve motivation and attitude. When students develop an intrinsic love of learning and approach class with the right mindset, your entire class will be better prepared for a successful school career. Ultimately, this is the goal of brain-based learning, to create a learning environment and classroom strategy where all students can thrive. Ուրեմն ինչու է անհրաժեշտ ներդնել ուղեղի ուսումնասիրության վրա հիմնված ուսումնառությունը, այն ունի մի շարք բաղադրիչներ եւ առավելություններ, մասնավորապես նպաստում է ոչ միայն աշակերտների ակադեմիական գիտելիքների զարգացմանը, այլ նաեւ սոցիալ-հուզական ուսումնառության զարգացմանը, այդ մասին բազմիցս խոսել ենք աշխատաժողովի շրջանակներում, բայց ամենակարևորը այն է, որ այսպիսի ուսումնառության արդյունքում աշակերտները ձեռք են բերում գիտելիքներ, որոնք կարողանում են կիրառել դասարանից, դպրոցից դուրս, այն ինչ մենք բոլորս ենք ձգտում տալ մեր աշակերտներին։ Փաստորեն ուղեղի ուսումնասիրության վրա հիմնված ուսումնառության հիմնական առավելությունն այն է, որ այն տալիս է աշակերտներին արդիական գիտելիքներ եւ նպաստում է, օգնում է աշակերտին պատրաստ լինել այսօրվա աշխարհին։ Չէ՞ որ մենք բոլորս որպես ուսուցիչներ դրան ենք ձգտում։ Learning strategies compatible with brain-based learning. Now,
Now that we understand what brain-based learning is and how it can work, it's time to discover some active learning strategies based on scientific research. These 4 learning strategies are just a few examples of how brain-based learning can work within well-known learning theories. Read up on the ones that interest you and then test them out to determine whether they work well with your class. Multisensory learning is the first one. For example, is a learning theory that uses neuroscience to reach students by engaging multiple senses in your lessons, like touch or sound. Students may be more likely to understand and retain information better. This strategy can be particularly useful for students with learning disabilities, such as dyslexia. As mentioned earlier, brain-based learning also aligns with social emotional. SEL refers to the way students learn how to manage their thoughts, their feelings, and their actions. If you teach students these management skills in class, you can help them approach challenges inside and outside of school with a healthy attitude. An older and generally respected learning theory in the educational field is multiple intelligences. As with mindset of brain-based learning, multiple intelligences theory helps teachers remember that every child's brain is different, and many children respond better to certain activities. Because multiple intelligences is still undergoing research, however, this is best used as a classroom management strategy and not as a neuroscientific fact. Finally, experiential learning, also known as hands-on learning, this is my favorite way, is another strategy developed using cognitive research. This strategy encourages students to put concepts they learn in class to the test and both practice and reflect on them. This can help students develop critical thinking skills that extend far beyond single lesson. Շատ լավ, մենք քանի որ խոսեցինք, թե ինչ առավելություններ ունի ուղեղի ուսումնասիրության հիման վրա ստեղծված այս դասավանդման տեսությունը, ապա հիմա եկեք ծանոթանանք մոտեցումներին կամ ռազմավարություններին։ Այն ինչ Տիկին Խրլոբեանը ներկայացնում է, դուք հայերենով տեսնում եք, հա, էկրանի վրա թարգմանված։ Ուստի ես կփորձեմ դրանք ավելի պրակտիկ դարձնել, որպեսզի ձեր մոտ տպավորվի ինչ է սա նշանակում։ Առաջին ռազմավարությունը, թե ինչպես կարելի է ուղեղի ուսումնասիրության վրա հիմնված դասավանդումը տանել ձեր դասարան, կոչվում է հետ գնամ զգայարանների, բազմաթիվ զգայարանների վրա հիմնված ուսումնառություն, հա, այսինքն կարող եք ձեր աշակերտներին բազմաթիվ զգայարանների վրա հիմնված այսպիսի տեսություններ տակ, ներողություն փորձեմ հետ գնալ, որ կարողանամ ցույց տալ։ Օրինակ, կա այդպիսի մի մեթոդ, որի պարագայում աշակերտներին ասում եք, դե պատկերացեք, դուք հայտնվել եք, չգիտեմ, աղքատ մի թաղամասում, ինչ կտեսնեք զգայարաններով, ինչ հոտառություն կունենաք, ինչ կզգաք տվյալ պահին եւ այլն։ Սա ամենապարզ օրինակներից մեկն է, թե ինչպես է սա աշխատում։ Երկրորդ մոտեցումը կոչվում է սոցիալ-հուզական ուսումնառություն եւ դրա հետ է կապված ռազմավարությունը, օրինակ աշակերտներին կարող եք ասել, ենթադրենք ապրումակցեք կամ փորձեք հասկանալ մեկ այլ հեղինակի գործի հերոսի գործունեության հետևանքները, փորձեք նկարագրել, եթե դուք լինեք նրա տեղը, ինչ կլիներ։ Սա սոցիալ-հուզական ուսումնառության այսպիսի ռազմավարությունը, որը կարող եք ներդնել այս թեմայի շրջանակներում։ Մյուսը կոչվում է բազմակի ինտելեկտ, այսպես թարգմանել, կամ բանականության տեսություն։ Հիշեք, որ յուրաքանչյուր մարդ յուրովի է ընկալում եւ պատկերացնում միջավայրը, կարող եք հանձնարարություն տալ աշակերտներին, ենթադրենք մաթեմատիկայի շրջանակներում պատկերացնել թվերը, ոմանք կարող են
ծառայում արած երկուս պատկերացնել, որ ոմանք կարող են այլ տեսանկյունից ներկայացնել իրենց պատկերացումը տվյալ թեմայի վերաբերյալ։ Վերջին մոտեցումը կոչվում է փորձարարական ուսուցում կամ մենք այն կոչում ենք ավելի պրակտիկ ուսումնառություն, սա եւս ուղեղի ուսումնառության վրա հիմնված ուղեղի ուսումնասիրության վրա հիմնված ռազմավարություն է եւ այստեղ արդեն ավելի փորձնական եւ պրակտիկ գիտելիքներ եք տալիս աշակերտներին, որտեղ աշակերտները որոշակի խնդիրներ են լուծում հենց կյանքից վերցված եւ ոչ թե զուտ անիրական։ Սա նպաստում է նրանց քննադատական մտածողության զարգացմանը։ Տեսակ 4 ռազմավարություն, որոնք կապ ունեն ուղեղի ուսումնասիրության հետ։ Շնորհակալ եմ Սեփ։ 5 tips to model your curriculum after how children learn. Brain-based learning is one of the best ways to help students get the most out of their education. When you plan with your students' brain in mind, you can put together lessons and activities that reflect how their brains work. Keep these 5 tips in mind when you are planning brain-based learning activities for your kids in class. Number 1, brain-based learning is not only theoretical, but practical too. Model your assignments in ways that mirror challenges students may face in real life. Number 2, keep in mind that brain-based learning also encompasses social emotional development. Plan lessons that teach students social and team building skills. Number 3, a child's learning environment can enhance or impair their academic achievement. Avoid creating lessons or situations that make students feel overly anxious, threatened, or helpless. Number 4, lessons should just involve memorizing words or facts. Use activities and lessons to help students learn how to problem solve and develop critical thinking skills that will benefit them for their entire academic career. And number 5, not every brain-based learning strategy will be a good fit for all your students. Try out a variety of different strategies to find the best one for your class. An older and generally respected learning theory in education field is multiple intelligences. As with the mindset of brain-based learning, multiple intelligences theory helps teachers remember that every child's brain is different and may respond better to certain activities. Because multiple intelligences is still undergoing research, however, this is the best used as a classroom management strategy and not as a neuroscientific fact. Finally, experiential learning, as known as hands-on learning, is another strategy developed using cognitive research. This strategy encourages students to put concepts they learn in class to the test of both practice and reflect on them. This can help students develop critical thinking skills and extend far beyond a single lesson. Շատ լավ, իսկ ինչպես ներդնել ուղեղի ուսումնասիրության վրա հիմնված այս տեսությունը ձեր ուսումնական ծրագրերի մեջ։ Այստեղ 5 շատ հետաքրքիր խորհուրդներ են տրվում։ Խորհուրդներից առաջինը ասում է, որ պետք է կարողանաք կապ հաստատել իրական կյանքի հետ եւ այն ամենը, ինչ ձեր ուսումնական ծրագրի մեջ ներդրված է, անպայման պետք է կապ ունենա իրական կյանքի հետ։ Եթե կապ չկա, աշակերտները դա չեն սովորում։ Երկրորդ կոմպոնենտը կոչվում է սոցիալ-հուզական ուսումնառություն եւ այդ մասին խոսեցինք, որ աշակերտներին պետք է տրամադրեք եւ ստեղծեք միջավայր, որտեղ նրանց սոցիալական եւ հուզական ուսումնառության այդ բաղադրիչները կզարգանան։ Ամենակարևորը տվեք թիմային աշխատանք, խմբային աշխատանք, այսինքն ստեղծեք համագործակցային միջավայր, որը կնպաստի նաեւ նրանց սոցիալ եւ հուզական ուսումնառության որոշակի բաղադրիչների զարգացմանը։
Երրորդ կարևոր քայլը ուսումնառության միջավայրի ստեղծումն է։ Ստեղծեք այնպիսի միջավայր, որ աշակերտները կարող են ավելի հարցեր տալ եւ կարողանան ավելի հանգիստ գալ, որ իրենց սխալ չեք դիտարկի եւ իրենք կարող են ավելի ճիշտ պատասխաններ գտնել այդ հարցերի համար։ Սա կոչվում է անվտանգ եւ համագործակցող միջավայրի ստեղծում։ Չորրորդը կոչվում է քննադատական մտածողության զարգացում։ Ձեր ուսումնական ծրագրի մեջ փորձեք ներառել ոչ միայն փաստեր, թվեր, այլ նաև փորձեք ներառել իրադարձություններ, որոնք կզարգացնեն աշակերտների քննադատական մտածողությունը։ Երևի սա ավելի հեշտ կլինի իրականացնել, եթե կարողանաք ձեր ուսումնական ծրագրի մեջ ներառել Բլումի տաքսոնոմիայի բարձր մտածողության բայերը։ Եվ վերջին կարևոր կոմպոնենտը, թե ինչպես կարելի է ներդնել ուղեղի ուսումնասիրության վրա հիմնված ուսումնառությունը ձեր ծրագրի մեջ, նշվեց, որ պրակտիկ մասը շատ կարևոր է, փորձեք պրակտիկ գործնական աշխատանքների վրա հիմնված աշխատանքներ շատ ներառել ձեր ուսումնական ծրագրի մեջ, քանի որ միայն տվյալ պարագայում են աշակերտները կարողանում փորձարկել իրենց գիտելիքները, ձևավորել սոցիալ-հուզական ուսումնառության կոմպոնենտները եւ հասնել զարգացման ավելի բարձր մակարդակի։ Let us review what is brain-based learning, the way students are motivated, the way attention works, the way memories are formed, the way information is presented, etc. Become the central aspect of teaching and learning. Brain-based learning goals and outcomes. Considering that this approach is based on what and how much we know about the human brain and its interaction with the environment, we can broadly define a few learning goals. Maximize the learning potential of a person. Minimize learning losses and wasted effort. Hijack known mechanisms to improve skills, knowledge-based memory, and mental flexibility. Create verifiable improvements in learning and make people smarter, for lack of a better word. Improve the productivity of students and teachers. Լավ, ուղեղի ուսումնասիրության վրա հիմնված այս տեսությունը հայերենով շատ երկար է լինում։ Այն ցույց է տալիս, թե հիմնվածը թե ինչպես են աշակերտները մոտիվացված, ինչպես է տեղի ունենում ուշադրության կենտրոնացումը, հիշողությունը, գիտելիքի ընկալումը եւ ուսումնառության ու դասավանդման բոլոր մնացած ասպեկտները, այսինքն ինչպես նշվեց, սա հիմնված է նեյրոգիտության բացահայտումների վրա։ Ուստի այս տեսությունը փորձում է առավելագույնի հասցնել մարդու սովորելու ունակությունները, կրճատել այդ կորուստները սովորելու գիտելիքի մեջ, մաքսիմումի հասցնել հմտությունները, հիշողությունը բարելավելու, գիտելիքը պահելու այդ հնարավորությունն է զարգացնում, ստեղծում է ավելի ստեղծագործական միջավայր, որտեղ մարդիկ ավելի խելացի ու բանիմաց են դառնում եւ բարձրացնում է եւ աշակերտների եւ ուսուցիչների արդյունավետության մակարդակը։ Brain-based learning is, we have an overview. Let us now look at few fundamental across three categories: brain-based learning theory, brain-based learning strategies, and brain-based learning as a function of students' emotions. These factors can be construed as the markers and predictors of long-term learning. How can brain-based, yes? Sorry, let me just quickly translate this part. Մենք մինչ այս պահը ըստ էության ակնարկ ենք իրականացնում, տալիս թե ինչ է նշանակում ուղեղի ուսումնասիրության վրա հիմնված ուսուցում։ Այժմ անդրադառնալու ենք երեք կարևոր բաղադրիչների, ուղեղի ուսումնասիրության վրա հիմնված տեսությանը, ռազմավարություններին եւ թե ինչպես է այս տեսությունը ազդում աշակերտների էմոցիոնալ զգացմունքային զարգացման վրա։ Ինչու են սրանք կարևոր, որովհետեւ մենք կարողանանք ապահովել երկարաժամկետ ուսուցում։ Հիմա հերթով այդ բաժիններով ենք անցնելու։ How can brain-based learning change the classroom? 1.
Encouragement makes a difference. First and foremost, teachers have a tremendous impact on student learning. Second, brain plasticity. Use it or lose it. Mix it up. Multifaceted instruction. Make it relevant. Project-based learning. Use time effectively and remember to reflect. How does the brain learn best? Brains learn best through active learning, case-based problem-solving exercises, debates, group discussions, peer instruction exercises. One of the best ways to improve understanding is to teach material to a peer. Ինչպես է ուղեղի վրա հիմնված ուսուցումը կամ ուսումնառությունը փոխակերպում ձեր դասարանը, բարելավում ձեր դասարանը։ Ուրեմն ուղեղը ճկուն է, եւ մենք պետք է սովորեցնենք աշակերտներին, որ այն պետք է օգտագործել, հակառակ դեպքում այն կկորցնեն, հա, բառը բուն իմաստով այդ ճկունությունը։ Երկրորդը, պետք է սովորեցնենք աշակերտներին տալով բազմակողմանի հրահանգներ, այսինքն փորձելով կապեր ստեղծել բազմաթիվ փաստերի միջև, փորձեք զանազան հրահանգներ տալ դասի ընթացքում կամ հարցադրումների տեսքով այդ հրահանգները տալ, որպեսզի աշակերտները կարողանան վերհանել կապերը տարբեր երևույթների փաստերի միջև։ Փորձեք օգտագործել նախագծային ուսուցում, որը կհաստատի կապ առօրյա կյանքի հետ, օգտագործեք ժամանակը արդյունավետ եւ անպայման փորձեք հետադարձ կապ տալ, խոսել ենք կառուցողական կապ տալու մասին։ Դասի ժամանակ կարող եք իրականացնել մասնավորապես քննարկումներ, հա, դեպքերի ուսումնասիրության վրա հիմնված քննարկումներ կարող եք անել, աշակերտներ կարող եք որոշակի խնդիրներ լուծել, երբ որ խոսում եմ խնդիրների մասին, դա չի նշանակում մաթեմատիկական խնդիրներ, դրանք կարող են լինել իրական կյանքից վերցված տարբեր բնագավառների վերաբերյալ խնդիրներ։ Անպայման կազմակերպեք թիմային խմբերով քննարկումներ եւ կարողացեք իրականացնել նաեւ զույգերով աշխատանք կատարելու այդ ռազմավարությունը։ What are the brain-based strategies? These are so important to keep in mind. 8 brain-based learning strategies to motivate your student. Number 1, a splash of color. The human brain responds positively to visual stimulation. Timing is everything. Active learning is equal active minds. Relaxing with music. Subtle learning. And I repeat the day's goal, the lesson. The social brain, a novel idea. So these 8 specific strategies are very important to keep in mind. What is engagement in brain-based learning? When learning activities require cognition and the expression of emotion, thus activating both hemispheres of the brain, left hemisphere and the right hemisphere, students are most likely to be engaged. This stimulates changes in the brain. This ability of the brain to change is known as neuroplasticity. Հիմա կծանոթանանք հետաքրքիր էլի 8 ռազմավարությունների հետ, որը լավ կլինի մեր ուսուցիչները հիշեն, որպեսզի կարողանան կազմակերպել ուղեղի ուսումնասիրության վրա հիմնված դասավանդում։ Հիշեք, որ գույնային տարբեր գամմաները ստիպում են մարդու ուղեղին դրական արձագանքել, հա, տեսողական խթանմանը, այսինքն ձեր դասավանդման շրջանակներում փորձեք օգտագործել գույնային տարբեր գամմաներ, չգիտեմ, նկարներ տարբեր գույներով, մենակ սև ու սպիտակ այլևս չենք օգտագործում, թեկուզ ձեր գրիչը փոխեք, որով ստուգում եք աշակերտների տետրերը, փորձեք ուղղակի այդ գույնային գամման բերել ձեր դասարան։
Սովորեցեք աշակերտներին ժամանակի կառավարում, սա շատ կարևոր է, որպեսզի աշակերտները կարողանան հասկանալ, թե ինչ ժամանակի շրջանակներում ինչպես կարող են աշխատել։ Ունեցեք դասարանում թայմեր կամ փորձեք, չգիտեմ, օգտվել համացանցում բազմաթիվ այսպիսի անվճար ժամանակացույցեր կան, որոնք ձեր ժամանակի մասին ինֆորմացիա կտան, դրանք անվճար են։ Սովորեցեք ձեր աշակերտներին կամ կարող եք առաջարկել եւ սովորեցնել, որ իրենք կարող են հանգստանալ երաժշտության ներքո։ Օրինակ, դասամիջոցներին կամ ինքնուրույն աշխատանքի ժամանակ կամ հետազոտական աշխատանքի ժամանակ կարող եք աշակերտներին երաժշտություն միացնել։ Ենթադրում եմ, որ դասական միացնեք, որպեսզի նրանք կարողանան աշխատել այդ առումով։ Այստեղ նուրբ ուսուցումը, այսպես բացատրեմ, դուք կարող եք բացահայտ չասել, որ աշակերտը չի հասկացել, մոտենաք եւ փորձեք կողքից բացատրել կամ խնդրեք, որ աշակերտները զույգեր կազմեն եւ մի զույգը մյուսին օգնի աշխատանքը իրականացնել, այսինքն թաքցված ուսուցում է տեղ ունենում աշակերտին։ Եվ ես կրկնում եմ ոսկե կանոնը, ուսուցիչները անդադ կարող են խորհուրդ տալ աշակերտներին կրկնել այդ թեմաները, անգամ սկսած դասի այդ օրվա նպատակից, որը գրված է ձեր գրատախտակին, աշակերտը կրկնում է եւ հիշում է կամ այն ինչ չի ստացվում, կրկնում է մի քանի անգամ։ Այստեղ սոցիալական ուղեղ ուզեմ հիշեցնել, որ ուսուցումը ունի բազմաթիվ կոմպոնենտներ եւ դրանցից ամենակարևորը սոցիալական է։ Ուսուցումը տեղի է ունենում, երբ աշակերտները ոչ թե անհատական աշխատանք են տանում, այլ մեկը մյուսի հետ են աշխատում։ Շատ կարևոր է, որ ձեր ամենօրյա դասի մեջ ամենակիչը մի բաժինը լինի համատեղ աշխատանք զույգերի, թիմերի կամ մի քանի աշակերտներ իրար հետ։ Եվ յուրատիպ գաղափարներ վերհանելը սովորեցեք ձեր աշակերտներին, որ յուրաքանչյուր գաղափար ողջունելի է եւ իրենք չվախենան յուրատիպ ինքնատիպ գաղափարներ վերհանելուց։ Այս ամբողջը նեյրոգիտության մեջ ունի իր հետաքրքիր անվանումը։ Եթե սա իրականացնեք, ապա աշակերտների մոտ կձևավորվի, ինքը կոչվում է նեյրոճկունություն թարգմանեմ հայերեն, այսպիսի մի տեսություն, որը բավականին ազդեցիկ է այժմ արևմտյան աշխարհում, Եթե մենք կարողանանք նեյրոճկուն ուղեղներ ունենալ, ձևավորել աշակերտների նեյրոճկուն ուղեղներ, ապա նրանք մեր բոլոր խնդիրները կլուծեն։ Անցնենք առաջ։ Այո, what are brain-based theories? Critical thinking and problem solving are cognitive activities or mental skills. Critical thinking involves analyzing information for oneself instead of taking it in on authority, while problem solving requires one to develop a method of addressing an issue, whether through critical thinking or creative thinking. What are the principles of brain-based learning? The core principles of brain-based learning, The core principles of brain-based learning state that the brain is a parallel processor, meaning it can perform several activities at once, like tasting and smelling. Learning engages the whole psychology. The search for meaning is innate. The search for meaning comes through patterning. Ուղեղի ուսումնասիրությունների հիմնված տեսությունը հետաքրքիր մի այսպիսի բացահայտում է իրականացրել, որ մարդու ուղեղը միաժամանակ կարող է մի քանի գործառույթներ իրականացնել։ Մենք եւ հոտ ենք քաշում միաժամանակ եւ կարող ենք լսել եւ այլն։ Եվ սա համեմատականներ իրականացում դասավանդման գործընթացի մեջ։ Պարզվում է, եթե մենք կարողանանք ներգրավել աշակերտների բոլոր զգայարանները եւ կարողանանք ուղեղի բոլոր կետերը աշխատացնել, ապա այդ գործընթացը ուսումնառության ավելի արդյունավետ կլինի։ Եվ այստեղ նշվեց, որ շատ կարևոր է քննադատական մտածողության եւ խնդիրներ լուծելու կարողունակության զարգացումը, որովհետեւ այս հմտությունները աշակերտները իրենց հետ տանում են ողջ կյանք։ Եվ եթե զարգացնենք հենց դպրոցում, ապա իրենք ավելի ճկուն կլինեն հենց կյանքում ավելի ճիշտ որոշումներ կայացնելու համար։ Ուրեմն հիմա պիտի բերեմ Kane and Kane 1994-1994-ին իր research-ի մեջ ինչ կտավ. In their original work outline,
12 core principles of brain-based teaching and learning. Number 1, brain-based processes multiple things in parallel. The whole body is involved in learning, deliberately and unconsciously. People have an innate need to seek meaning and make sense. Finding patterns, giving identity, and giving structure helps people make sense. This is patterning. Emotions are important in patterning. The brain stimulously perceives and creates part details and holds global concepts. That is, the brain processes multiple construal. Learning needs focused attention and peripheral perception. The brain stimulously involves conscious remembering and unconscious process priming. Humans have at least two important memory systems, spatial memory and the rote learning memory. Spatial memory is the strongest. People remember better when knowledge is embedded in spatial memory. Challenge promotes learning and threat, lack of safety inhibits it. All brains are uniquely configured and uniquely adaptable. Այստեղ ներկայացված են 12 հետաքրքիր կետեր, որը վերցված է Քայնե եւ Քայնե ուսումնասիրությունից 1994 թվականին։ Բոլոր կետերը այստեղ ներկայացված են հայերենով, բայց ես ուզում եմ մի քանիսը առանձնացնել եւ տանել ուսումնառության բնագավառ, որպեսզի մեր ուսուցիչները հասկանան։ Երբ մենք խոսում ենք տարբերակված ուսումնառության մասին, որի մասին Տիկին Խրլոբեանը խոսել է մի քանի անգամ, ապա դա թերևս առաջին կետին է վերաբերում, որն ասում է, որ ուղեղը կարող է միաժամանակ մի քանի գործընթացներ իրականացնել։ Այո, եթե մենք կարողանանք ճիշտ կազմակերպել, աշակերտները կարող են իսկապես ներգրավված լինել եւ միաժամանակ մի քանի գործընթացներ իրականացնել։ Ամբողջ մարմինը ներգրավված է ուսումնառության մեջ, եթե հետաքրքիր, այսինքն մոտիվացիա կա սովորելու աշակերտների համար։ Մարդիկ պարզվում է մարդ արարածը ունի ներքին այդպիսի մողում բացահայտելու իր աշխարհը, հա, եւ շատ լավ կնի, եթե մենք խրախուսենք աշակերտներին հարցեր տալ եւ կարող եք անգամ գնահատել լավ հարց տալու համար։ Սա էլ արդեն կետ երրորդն է, թե չորրորդը այստեղ տեսնում եմ։ Դասավանդման ընթացքում եւ ուսումնառության ընթացքում աշակերտները փորձում են որոշակի օրինաչափություններ ձևավորել եւ դա օգնում է այդ օրինաչափությունները տանել ամբողջ կյանք, ընդ որում մեր այս նոր չափորոշիչը հիմնված է հենց այդ գաղափարի հիման վրա, որ կան որոշակի օրինաչափություններ, որոնք կարելի է փոխանցել մի առարկայից դեպի մյուս առարկան եւ այդ գաղափարն է պետք է աշակերտները տանեն դեպի ընդհանուր կյանք։ Տեսեք, ուղեղը ասում միաժամանակ եւ ընկալում է եւ ստեղծում է մասեր ու դետալներ եւ փորձում է այդ ամբողջը կապել մեկը մյուսի հետ։ Փորձեք, այո, աշակերտներին ոչ միայն փոքրիկ այդ մասերը, դետալները տալ որոշակի թեմայի դասի շրջանակներում, այլև կապը հաստատել իրական աշխարհի հետ։ Ներկա ասացինք, որ ուսումնառությունը ավելի արդյունավետ է, եթե այն կապ ունի իրական աշխարհի հետ, հա, հենց սկզբում արդեն ասացինք։ Ուղեղը շատ լավ է աշխատում, պարզվում է տարածական հիշողության հետ կապված այսպիսի դիտարկում կա, փորձեք աշակերտներին օգնել ճիշտ կազմակերպել իրենց տարածքը եւ հիշեն այդ ինչ են սովորել տվյալ տարածքի մեջ, կամ տարածական հիշողության մյուս կանոնն ասում է, որ անդադ աշակերտներին պետք է հնարավորություն տալ կրկնելու սովորած նյութը։ Փորձեք մարտահրավերներ տալ, եթե նյութը շատ հասանելի աշակերտներին, ապա նրանք միանգամից հոգնում են, ձանձրանում են, իսկ եթե մի քիչ մարտահրավեր կա նյութի մեջ, ապա նրանք ավելի ոգևորվում են եւ սկսում են ուսումնասիրել տվյալ նյութը։ Սրանք այդ 12 կարևոր բաղադրիչներն են, որոնց գիտեք յուրաքանչյուրը կրթության մեջ դարձել է որոշակի տեսություն եւ մոդել, որով շատերն այսօր առաջնորդվում են։ Շնորհակալ ենք Սետա։ These factors cover most of the important aspects of brain-based learning, but they miss out on emotional regulation,
social learning, feedback, and cognitive space. I have recognized and reorganized this into controllable and applicable principles below. Brain-based learning theory. The first thing we need to do is understand the important factors and theories which either facilitate learning or govern learning process. These are the processes that we can control and manipulate in a learning environment. Associations and compatibility in memory. Human memory is spread across a network of information units, and meaningful knowledge emerges from those networks. Research suggests that humans are most likely to remember information that builds on existing information. In fact, the key reason metaphors and analogies are powerful learning tools that they bind new information to the old information. Neural mechanisms of memory have two important properties: associations and compatibility. Information associated with other information leads to better learning. And information that is congruent, compatible, or consistent with other information promotes memory better than isolated bits of information, unless those isolated bits are sensational in some sense. So building wider networks of information with robust connections is a neutrally informed way to promote memory in the classroom. Students would find it easier to recall associations that are congruent with what they are learning. On the other hand, learning isolated trivia with no context or association would be a bad way to learn. Շատ լավ, հետաքրքիր դիտարկում։ Ուրեմն ուղեղի ուսումնասիրության վրա հիմնված տեսությունն ասում է, ուսումնառությունը արդյունավետ է դառնում, աշակերտը մարդը ավելի հեշտ է հիշում, եթե կապեր է տեսնում նոր սովորած նյութի եւ իր հին սովորած նյութի միջև։ Նեյրոգիտության մեջ դրանք կոչվում են կախիչներ։ Եթե դուք աշակերտին գալիս եք եւ ամեն օր նոր նյութ եք ներկայացնում, ցույց չտալով թե որն էր նոր նյութի կապը նախորդ նյութի հետ, ապա ձեր նոր բացատրած նյութը ամբողջությամբ կորած է։ Եթե դուք կարողանաք կապը ցույց տալ աշակերտին, ապա ակտիվացնում եք աշակերտի մոտ է տեղեկատվությունը, որը կարծես կլեյի նման, այդպես ասեմ, նոր նյութը ձգում է դեպի իրեն եւ կապեր է ստեղծում։ Դրա համար շատ կարևոր է դրա համար հետաքրքիր երկու մեթոդներ կան, մոտեցումներ, մեկը կոչվում է ալեգորիաներ, մյուսը կոչվում է մետաֆորաներ, փորձեք այդպիսի ասոցիացիաներ, համեմատություններ իրականացնել ձեր դասավանդման առարկայի շրջանակներում տվյալ թեմայի հետ կապված։ Օրինակ, չգիտեմ, պարզ օրինակ բերեմ, որ առաջինը որոնց եկավ, ինչ որ խնդրի հետ կապված հարցեր լուծում, կարող եք աշակերտներին առաջարկել, բոլորին քաջածանոթ Կիկոսի մահը, ասեք, խնդրի հետ կապված այսպիսի լուծում պիտի գտնենք, Կիկոսին պիտի փրկենք եւ ձեր թեմայի շրջանակներում աշակերտները թե մաթեմատիկայից թե քիմիա, չգիտեմ, ինչ առարկայից ուզում եք այդ անցկացեք, աշակերտները կարողանան որոշակի լուծումներ գտնել։ Անպայման փորձեք մետաֆորաների, փոխաբերական իմաստով եւ համեմատությունների միջոցով ասոցիացիաներ ստեղծելով կապ հաստատել հին եւ նոր գիտելիքների միջև։ Information that is congruent, compatible, or consistent with other information promotes memory better than isolated bits of information, unless those isolated bits are sensational in some sense. So building wider networks of information with robust connections is a neutrally informed way to promote memory in the classroom. Students would find it easier to recall associations that are congruent with what they are learning.
On the other hand, learning isolated trivia with no context or association would be a bad way to learn. Easy tips of implementing brain-based learning into classroom. The International Journal of Research and Studies lays out a great set of brain-based learning strategies to implement into the classroom to improve your students' performance and increase their chances of success. Here are 5 strategies to get you started. Number 1, set a positive tone from the beginning. Often, students must feel physically and emotionally safe in the classroom for real learning to take place. By creating positive classroom environment where students feel supported and encouraged, you will open the doors for your students to learn the best. And number 2, welcoming. Your students in class each day can increase student engagement, and many educators have found that setting a positive tone at the beginning of the day with classroom greetings creates a sense of community. Learn about why welcoming your students in class every day is important. Ես տասարանին թուրին արջև կգենայի և բոլոր եկող աշակերտներուն Փարիլույս, այսօր ինչպես եք, ծնողները որ գուքան, իրենց ներս կհրավիրեի. Ուրեմն ասիկա շատ լավ զգացում կստեղծե. Establish turn and talk time. Խրլոբեան չէ, Այո. շատ բան եք ասում, բա պետք է այստեղ ստոպ տանք, որ ամրապնդենք։ Ուզում եմ այս մասը թարգմանեմ, որովհետև կարևոր բան եք ասել, այո։ Այստեղ ամսագիր կար, որը ներկայացնում է ուղեղի ուսումնասիրության վրա հիմնված մի շարք նորից ռազմավարություններ, քանի ռազմավարություն սովորեցիք այսօր, հա։ Դասը սկսեք լավ տրամադրվածությամբ։ Այստեղ երկու կարևոր բան ասեց Տիկին Խրլոբեանը։ Ուրեմն սկսեք ուսումնական տարին յուրաքանչյուր դասը նրանով, որ դուք հավատում եք, որ ձեր աշակերտները կարող են հաջողության հասնել։ Սա կոչվում է Ռոզենթալի մեթոդ կամ Ռոզենթալի էֆեկտ կամ Պիգմալիոնի էֆեկտ։ Միշտ, եթե անգամ ծույլիկ աշակերտ ունեք, ողջունեք նրան, կարծեք գերազանցիկ է։ Հավատացեք, որ նրանք կհասնեն հաջողության։ Այս մասին չենք խոսի մանրամասն, բայց հավատացեք, դա աշխատում է։ Եվ երկրորդ մասը, Տիկին Խրլոբեան ասեց, որ ինքը աշակերտներին ողջունում է դրան առջև։ Այո, առաջատար մի շարք դպրոցներ, կազմակերպություններ առաջարկում են, որպեսզի աշակերտներին ուսուցիչը ողջունի իր դասարանից դուրս, այսինքն այդ ֆորմալ, ոչ ֆորմալ մասը թողնենք դասարանից դուրս եւ աշակերտին բարևում ես, եւ կարող ես նաեւ, չգիտեմ, հարցնել ինչպես ես, ինչպես չես, տեսնես նրա սոցիալ հուզական վիճակը, բարևես եւ հետո ներս թողնես դասարան։ Դա ավելի է նպաստում աշակերտների եւ ուսուցչի միջեւ կապի, դրական կապի հաստատմանը եւ աշակերտներին հասկանում, որ վերջ դասը սկսում է հենց մուտք գործելով դեպի դասարան եւ ինքը դասարան մտնելով պիտի պատրաստ լինի դասին։ Սա փոքրիկ մանրուք է, բայց խորտ կտամ փորձեք, տեսեք, որ տարվա սկզբին ինքը բավականին արդյունավետ աշխատում է, հա։ Այսինքն այն ավելի պակաս խոսալու թեմաներ աշակերտները թողնում են դուրս, ուսուցչի հետ են խոսում, այլ դասարանում իրենք չեն խոսում այդ մասին։ Ժամանակն ավելի արդյունավետ է կառավարում։ Գնանք առաջ։ Հիմա ցեզի բզդիկ թրվակ մասեմ։ Ուրեմն Երբ որ իրենց սկսեի Փարիլույս, ինչպես եք, գրնալալ, որ իրենք փամը պատահած է ճամփան, գրնան բացադրել, հետո մենք երբ որ խումբով գնստինք, իրեն ադեն գուտամ աշակերտին, որ բացադրե ինչ էր պատահածը։ Ինքնա լավ գսկա, որ մենք բոլորս հետաքրքրված ենք իր մով եւ ինչ պատահած է իրեն։ Անգի դուրս, երբ որ ներս հրավիրեմ, իրենց գսեի հիմա որ մտնեք, ես շատ պիտի ուզեմ գիտնալ, որ քիրքը պիտի ընդրես կարդալու։ Ադիգա արդեն բզդիկ նշան մնե, իրենք ժամանակ չեն գործընծներ, գմտնեն, քիրք մգզադեն, գսկսին գարթալ և արդեն գտեսնեք, որ ուրախությամբ ուզեն ծուկու տասարանիտ օրենքները գարքի տնել և իրենք ալ հետևին։ Ուրեմն բզդիկ պամ մնե, բայց գսկան, որ կեզի համար գուզեն իրենք իրենց լավակույնը ընել, որովհետև թուն իրենց գարևորություն գուտաս, որպես աշակերտ։ Երկրորդը Establish turn and talk time. When students talk about concepts they have learned,
they're more likely to retain the information. Implementing turn and talk time into lesson can help students process what they have just read, discuss ideas before sharing them with the class. They feel more confident at that point, and clarify problems they may have had while complementing homework. This strategy can be implemented as a warm-up activity during class discussion or as a closing activity to round out the day at the end of the day. Number 3, incorporate visual elements. Many people are visual learners who absorb and recall information best by seeing. You probably already have posters, visuals in your classroom or in your background if you are teaching remotely. But are they helping your learners? In a virtual setting, providing additional context or lessons with visual elements such as breaking up your slides and picture calls students' attention back during a lecture, or finding a quick video of a science concept you are discussing are simply ways to hold students' interest remotely. Changing out your Zoom background to align with the theme of your lesson, or wearing a silly hat or decorative necklace, necktie, or other fun ways to incorporate visual elements in your teaching. You can do that in the classroom too. Լավ, երկրորդ ռազմավարությունը, ինչպես կարելի է ներդնել ուղեղի ուսումնասիրության վրա հիմնված դասավանդում, սա ռազմավարությունը շատ լավ է աշխատում, կոչվում է շրջվիր եւ խոսիր։ Երբ որ դուք բացատրեցիք դասը, տվեցիք ինչ-որ թեմա կամ ուզում եք թեմայի ամփոփում իրականացնել կամ լսել աշակերտների կարծիքը, 1-2 աշակերտի լսելու փոխարեն կարող եք ասել. Իսկ հիմա շրջվիր եւ խոսիր, եւ կարող եք անգամ ձեռքերով ծափ տալ, կարող եք հայերեն ասում ենք ճտլացնեք, նշան մտածեք, սիմվոլ մտածեք այս ռազմավարության մասին։ Հայաստանում աշակերտները մեծ մասամբ նստած են շարքերով, կարող են շրջվել եւ խոսել հետևի նստած աշակերտի հետ։ Դուք էլ կարող եք այդ կարգը սահմանել, շրջվիր հետևի նստած աշակերտի հետ խոսիր, հնարավորություն տվեք աշակերտներին, որ այնինչ իրենք սովորեցին կամ դուք ուզում եք ամփոփեք այդ ժամանակ, իրենք դա կիսեն, խոսեն իրենց աշակերտների հետ։ Սա հետ գնանք, կապենք ինչի մասին խոսեցինք, սոցիալ-հուզական ուսումնառության մի բաղադրիչն է, հա, համագործակցային ուսումնառություն։ Կարող են շրջվել խոսել կողքի նստած աշակերտի հետ, աջ, ցախ, դուք եք որոշում։ Շատ հետաքրքիր ակտիվ ռազմավարություն է։ Ներառեք տեսողական տարրերը, սա ոչ միայն պաստառներին է վերաբերում, այլ կարող եք նաև որոշակի իրեր առարկաներ տալ դասարան, որոնք վերաբերում են ձեր թեմային եւ աշակերտներին ցույց տալ դրանք, կապը հաստատեն, տեսնեն եւ այլն։ Կամ կարող եք հետաքրքիր մի բան կա, ուսուցիչները փորձում են իրենք չգիտեմ, հագուստի որոշակի էլեմենտ փոխելով աշակերտի ուշադրությունը իրենց վրա գրավեն։ Ես կարող եմ իմ օրինակը բերել այստեղի հետ կապված, հայոց պատմություն եւ դասավանդում է դեռևս Հայաստանում եւ ներկայացնում է ավատատիրական, այսինքն ֆեոդալական հարաբերությունների հաստատումը միջնադարում, ես պետք է աշակերտներից բացատրեի, ովքեր են թագավորները։ Կարմիր սփռոց ունեի տանը, այդ սփռոցը գցել եմ ին վրա, հագել եմ երկու ոտքերից կարմիր գույնի կոշիկներ եւ մի հատ կանաչ գույնի կոշիկ ունեի, տարել եմ դպրոց, իրականացրել եմ թագադրման արարողություն դասի ժամանակ, բոլոր աշակերտներից տվել եմ ավատատիրական հասարակության որոշակի դերեր, դու ենթադրենք, չգիտեմ, ասպետ ես, դու սեպուհ ես, դու բդեշխ ես եւ այլն, կոշիկներս եմ փոխել, դարձել եմ բդեշխ, որ աշակերտները պատկերացնեն։ Վերջ իրենք հիշեցին, թե ինչ է դա նշանակում։ Լավ, անցնենք առաջ։ Breaking learning into chunks. Chunking or breaking down difficult or large piece of text into smaller pieces has been proven to help students identify keywords and phrases, paraphrase, and understand the text in their own words. By breaking down a large piece of text into more manageable pieces, students can better understand and comprehend the material. Chunking can also be used
to break down pieces of your instruction into smaller, manageable pieces. Work through lengthy instructions step by step with your students to help them understand each piece of what is being asked of them. The fifth one, get moving. Brain breaks are a great way to get your students up and moving, and they have been shown to increase brain activity. You're probably already familiar with how fidgety your students can get when sitting at their desks for a long period. So, incorporating some movement into the day can help. Luckily, brain breaks are easy to implement in any classroom setting, and they require almost no setup. Check out fun song for brain break for students to move and freeze according to the song. Օրինակ մնե ասիգա, եւ նաեւ աշակերտներուն հետ կարելի է բզդիկ մարզանքներ անել, որ իրենք ավելի աշխուժանան եւ ուղագի փորձեն այդ մարզանքներով ավելի հանգիստ ըսկալ։ Բայց մի գարձեք, որ ասիգա դժվարություն պիտի ստեղծե իդ հավաքելու իրենց, պետք է իրենք գիտնան, թե իրենց ուսուցիչը իրենց կհարկե, իրենք ալ պետք է հարկեն իրենց դասարանը եւ ուսուցիչին դասերը։ Չորրորդ ստրատեգիան ռազմավարությունը կոչվում է ուսումնական նյութը բաժանեք մասերի։ Սա առանձին մտածություն է, անգլերենով կոչվում է ժողովուրդ chunking, նշանակում է այն ինչ որ մենք փոխանցում ենք, բարձր մարդու ուղեղը հիշում է միայն այդ նյութի սկիզբը եւ վերջը, եւ մենք ինչքան փոքրացնում ենք նյութը, որ բացատրենք աշակերտներին, ապա այնքան ավելի է հեշտանում մարդու համար նյութը ընկալելը։ Բացատրեցիք որոշակի հատված, ենթադրենք, չգիտեմ, 3 րոպե մաքսիմում բացատրեցիք միջին եւ ավագ դպրոցի աշակերտներին որոշակի նյութ, ժամանակ տվեք, որ նրանք բացատրեն մեկը մյուսին, օրինակ շրջվի եւ բացատրեր ինչ բացատրեցի նոր, կամ գրի առ ինչ բացատրեցի նոր, կամ պատասխանին գրատախտակին գրված հարցերին այս 3 րոպեի համար բացատրված նյութի հետ կապված։ Հետո նոր անցեք նյութի մյուս մասին։ Այն ինչ որ նոր է բացատրում եք, պիտի իրականացնեք Բաղդադում, հայերենով թարգմանենք, հա, նյութի Բաղդադում։ Մյուս մասը թարգմանել եք շարժվեք, բայց ինքը անգլերենում շատ հետաքրքիր է, եթե բառացի թարգմանեմ կհասկանա, կոչվում է ուղեղ կոտրիչներ, brain breakers։ Ինչ է սա նշանակում, եւ տեսնում եք, որ աշակերտները հոգնած են, կարող եք ընդմիջում տալ, եւ հայերենում մենք ունենք մասնապես տարական դպրոցում խորհրդային միության տարիներին շատ ուսուցիչները կոչում են դա ֆիզկուլտ մինուտկա, բայց դա իրականացվում է միայն տարական դպրոցում։ Մինչդեռ ուղեղի վրա հիմնված ուսումնառությունը ասում է, որ դա պետք է իրականացվի ուսումնառության բոլոր օղակներում։ Եվ տեսնում եք ձեր աշակերտները հոգնած են, որոշակի ընդմիջում տվեք։ Դա կարող է լինել երաժշտություն, դա կարող է լինել յոգա, դա կարող է լինել գիմնաստիկա։ Ես էլ կարող եմ մի հատ օրինակ ասել, կոչվում է հայերեն չգիտեմ ինչպես է թարգմանությունը, կոչվում է ադիբուդի։ Դուք կարող եք ոտքի կանգնել եւ տեսնում եք աշակերտները ենթադրենք 5-րդ ժամն է, 6-րդ ժամն է, 7-րդ ժամն է հոգնած են եւ ասում եք հիմա թափահարում ենք աջ ձեռքը 7 անգամ, ձախ ձեռքը 7 անգամ, աջ ոտքը 7 անգամ, ձախ ոտքը 7 անգամ, հետո աջ ձեռքը 6 անգամ, ձախ ձեռքը 6 անգամ, 7-ից իջնում եք մինչեւ 6-ը, ստիպում եք աշակերտների ամբողջ մարմինը շարժվի եւ եթե շարժվում է մարմինը, այրան շրջանառությունը արագանում է, սկսում է ուղեղը աշխատել։ Ընդամենը 3 րոպե կխլի ձեր դասից, բայց կստիպեք հոգնած, քնած միջավայրից դուրս հանել։ Հիշեք, կոչվում են ուղեղ կոտրիկներ, ուղեղ կոտրիչներ, այրեն պես ասենք, որ հիշենք։ Եվ անցնենք առաջ, քիչ մնաց մեզ։ Այո, clearly identify when a brain break has started and when it's ended. Brain breaks should be short and sweet. Their purpose is to give your class a brief rest so they can return to their lessons focused and attentive. But for some kids, it might be hard to switch from a break back to learning mode. Avoid the potential for chaos by establishing behavior expectations before you start using the brain breaks. Setting an alarm for the class, such as a kitchen timer, to go off when the brain break is done is a great way to keep your class on schedule and signal to your students when a break has started
and has stopped. If you notice one student is having trouble switching from break time to class time, you can make them your official timer and give them the responsibility of setting the timer on their phone when the break begins. This will help them better identify when the time has come for them to return to their attention to class. There are 6 stages in concept mapping, starting with the instructor providing learners with a specific guiding question. Focusing stage. Learners are given or are asked to identify a guided question such as, how is ice formed? Relevant to the current topic. Brainstorming stage. Making use of retrieval practice. Learners do a brain dump in response to the guiding question, writing down any concept, any ideas that come to mind. The third is organizing stage, elaboration. Learners review their brain dump and pick out concepts that are central to the guiding question, followed by asking themselves, how are these concepts connected? The fourth is layout stage. Learners build their map connecting the concepts with directional arrows, showcasing their understanding. At the top of the map, they can start by writing down the main idea of the topic and then start connecting words together or even pictures together. Some students can be best drawers to do this topic. Linking stage. They complete the first draft of the concept map by labeling the arrows with these descriptions. For example, if they start with the word ice and cold and can connect to two with is. Ice is cold. This encourages learners to think about relationships between different ideas. Revising stage. There is a perfect concept map. Give learners the opportunity to redo and update based on their understanding. In the past, I have done concept mapping with kindergarten students, replacing words with pictures. And it's so much fun to have them from sentences using images. The goal is to help them retrieve, elaborate, and share their understanding. A final tip, you don't have to do all of these strategies for every topic. Pick and choose, mix and match. Start small and build up. These strategies work because they engage the learner's attention and encourage them to think more deeply about the content. Շատ լավ, շահիկներ, իմի բերեմ էստեղ, այո, եթե դեմ չեք սա թարգմանեմ, այո, հաճիս և բզդիկ մաս մգուզեմ ասել վերջանալ են հետո։ Խոսեցինք ուղեղ կոտրիչների մասին և այստեղ տիկին Խրլոբեան ասեց, որ ուղեղ կոտրիչ հանձնարարության աշխատանքի սկիզբը և վերջը պետք է հստակ նշվի, թե չէ քաոս կդառնա ձեր դասը, պատկերացնում բոլոր աշակերտներն աշխատում են, շարժվում են, ինչ-որ մի բան են անում, դրա համար պետք է սահմանեք այդպես դասարանային կանոններ, երբ ենք անում ուղեղ կոտրիչ հանձնարարություններ, աշխատանքներ, երբ է դրա սկիզբը և վերջը։ Եվ այստեղ ներկայացվեց մի հետաքրքիր վերջին ռազմավարություն, որը կոչվում է մտքի կամ հասկացությունների քարտեզագրում, եւ դա եւս ուղեղի ուսումնասիրության վրա հիմնված տեսության մի բաղադրիչ է։ Ինքը բավական լավ է աշխատում եւ ունի 5 քայլեր։ Առաջին քայլը կոչվում է կենտրոնացման փուլ, աշակերտներին տալիս եք որոշակի թեմա եւ ենթադրենք այստեղ տված է ինչպես է ձևավորվում սառույցը, ես կարող եմ վերցնել ավագ դպրոցի համար, որ մարդիկ պատկերացնեն, ինչու է տեղ ունենում գլոբալ տաքացումը, թեման գրվում է
թղթի կենտրոնական հատվածում եւ աշակերտները սկսում են մտագրող ինչու է դա տեղի ունենում կարող են տարբեր գաղափարներ գրել այդ թղթի վրա այդ կլոր շրջանակի շուրջը այնուհետեւ սկսում է կազմակերպչական փուլը եւ նրանք սկսում են ընթերցել գաղափարները եւ կազմակերպել կամ համակարգել կամ դասակարգել կան օրինակ պատճառներ գլոբալ տաքացման հետ կապված, որոնք տնտեսական են կամ որոնք չգիտեմ բնական են կամ մարդածին են, աշակերտները սկսում են այդ հասկացությունները իրար հետ կապել եւ իրենց ընկալումը ավելի բարձր մակարդակի վրա տանել։ Հաջորդ փուլը գալիս է քարտեզի հասկացությունների կապեր վերհանելը մեկը մյուսի հետ, ինչպես ասացի աշակերտները քննարկեցին եւ տեսան, որ ընդհանրեն գրել են 3 հատ տնտեսական պատճառներ գլոբալ տաքացման այդ գծերը, որ աշակերտները տանում են, մեկը մյուսի գրած գաղափարների հետ կապված կապեր են ստեղծում, ավելի բարձր մակարդակ են ապահովում գիտակցելու ուսումնառության։ Եվ ի վերջո աշակերտները կարող են այստեղ գրել ավելի խորքային պատճառներ։ Օրինակ տարական դպրոցում կամ պարտեզում Տիկին Խրլոբեան ասաց նկարները օգտագործել, եթե աշակերտները գրել չգիտեն, հետո նկարները փոխարինել են բառերով, հետո բառերը նախադասություններով։ Նույնը դու կարող եք իրականացնել։ Իհարկե ավագ դպրոցում դրանք կարող են լինել ավելի խորքային պատճառներ, բացահայտումներ գրելը կամ օրինակներ ներկայացնելը։ Սկսեք փոքրից զարգացրեք այո եւ հիշեք այս տեսության մասին։ Շատ լավ Տիկին Խրլոբեան, հիմա կարող եք խոսել։ Այո. Brain-based learning develops neuroplasticity, which is the brain's ability to change and to grow. Students who understand their responsibility for brain growth might reflect on questions like, what is the main idea of today's lesson? Or are there notes that I'm taking going to be effective? And if not, what do I need to do? Flexible learning, small groups, working with peers, social context makes a great difference. It will set engagements to the brain to learn better because they understand that what they can learn with each other really impacts their thinking. Շատ շնորհակալ եմ այսօրվա ձեր համբերության, որ հետևեցաք եւ գխորիմ թե ձեզի գոքնե, եթե գամած փորձեք աս բոլոր ծևերը մի քանի հատը ինչ որ կարելի է ձեր հասարանին մեջ գործածել։ Շատ ուրախ պիտի լամ լսել ձեզ մե, երբ որ արիտ ունիք EduArmenia-ի միջոցով, որտեղ ուզեմ օգնել բոլորիդ եւ եթե չսեք թե ինչ պետք ունիք, մենք պիտի չգիտնանք ինչով ձեզի օգնենք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն անչափ։ Եթե հարցեր կան, սիրով պատրաստ ենք լսել։ Կարող եք ձեր բարձրացնել կմիացնեմ բարձրախոսը կամ կարող եք գրել զրուցարանում։ Դուք այսօր ըստ էության լսեցիք մի կուրս, որը պիտի անկեղծ ասեմ, շատ համալսարաններում ապագա ուսուցիչները լսում են մեկ տարվա ընթացքում։ Ինչպես տեսակ, ամեն մի բաժինը դա մի թեմա է, մի տեսություն է, հա, մանկավարժության մեջ։ Կան հարցեր։ Ես տեսնեմ ձեռքեր ունեմ։ Արևը նշանակում է հարց ունեք, թե ուրախ եք, սովորեցիք, գոհ եք։ Եթե ձեռք է Նարինե ջան, միացեք բարձրախոսը։ Ձեռքը դրա ներքևն է գտնում։ Լավ, եկեք տեսնենք հարցեր, շնորհակալություն։ Տանելու ենք դպրոց եւ կիրառենք։ Օրինակները լավն են դասապրոցեսը արդյունավետ դարձնելու համար։ Հետաքրքիր է, շնորհակալություն։ Մի քանիս արդեն կիրառում ենք, շնորհակալություն։ Դե, եթե հարցեր չկան, ինձ թվում է ժամանակ է պետք, որ մեր ուսուցիչները այս հագեցածնյութը մարսեն, Տիկին Խրլոբեան, շնորհակալ ենք ձեզ, շնորհակալություն հետաքրքիր թեմայի համար։ Կհանդիպենք թերևս մեկ ուրիշ թեմայի շրջանակներում։ Շնորհակալություն եւ ցտեսություն։ Հաջողություն։